Arăcini eterum, duc de tome carța zilului cierta cantogarcum, barevțes. Europa, aprume migrația eteră, s-a mena hoșor, cecnajama. Nergahtalneri, ai spus, hosc, Europa cam pat muțiune carța este ciș. Iscutaluna, knai nevoș, hait nevelen, hrapara cum ner, e paster, vor te gnașume, voș, Europa, vahte uș petke bahvera, iscantrin. Այսօր մենք կլսենք ազգագրագետ Մխիթար Գաբրելյանին, բարև ձեզ, պարոն Գաբրելյան։ Թումանյանի համատեխնիկային թատրոնի գեղարվեստական ղեկավար Ռուբեն Բաբայան, բարև ձեզ։ Բարև Բաբայան։ Դուք ինչ եք մտածում այս օրերի ընթացքում ունեցողի մասին։ Մասնագետի աչքով, պարոն Գաբրելյան։ Չի ասի, այսպես լուրջ մասնագետն եմ, բայց այն զարգացումները, որ մենք ունեինք վերջին տարիներին կամ գոնե 1-2 վերջին տասնամյակների ընթացքում, բնականաբար պիտի բերեին սրան։ Պիտի բերեին սրան, որովհետև չնայած տարբեր փորձերին, այնուամենայնիվ աշխարհում շարունակում է խորանալ տնտեսական, սոցիալական, մշակութային զարգացման անհամամասնությունը և անհամաչափությունը։ Եվրոպան շարունակում է պահպանել որակյալ կենսամակարդակ ունեցող և միաժամանակ որակյալ կրթություն, որակյալ մշակույթ, որակյալ սպասարկում, որակյալ ծառայություններ մատուցող կարգավիճակը։ Եթե սրան հավելենք նաև այն կոնֆլիկտները, հատկապես տարածաշրջանային կոնֆլիկտները, որոնցում ցավոք սրտի Եվրոպան ոչ վերջին դերակատարությունը ունի, մերձավոր արևելյան վերջին զարգացումները, հյուսիսաֆրիկյան պետությունների վերջին զարգացումները և այն ժողովրդագրական իրավիճակը, որ ունենք նույն արաբական երկրներում, ապա ակնհայտ էր, որ վաղ թե ուշ դանակը կանգնելու էր կոկորդին կամ հասնելու էր կոկորդին և այդ տասնյակ և հարյուր հազարավոր մարդիկ ուղղակի պիտի փնտրեին ամենակարճ, ամենաարագ, ամենահեշտ և միաժամանակ գուցե թե այս դեպքում ամենաօպտիմալ տարբերակը դուրս գալու։ Ու հենց Եվրոպան պիտի փնտրեին, ոչ այլ հատվածում երկրագնդի։ Մեծ հաշվով այն տարածաշրջանը, որտեղ մենք նայում ենք վերջին զարգացումները, ինքը թերևս ամենակարճ ճանապարհն է տալիս Եվրոպա հասնելու, նորից եմ կրկնում, եթե սրան հավելենք նաև այն, որ կա որոշակի ներքին վստահություն, որ Եվրոպայում հայտնվելու պարագային գոյության գոնե նվազագույն պայմանները ապահոված են։ Իհարկե, այստեղ մեկ ուրիշ խնդիր էլ կա, գոնե ինձ համար զարմանալի է, որ արաբական համերաշխության, արաբական աշխարհի համերաշխության մասին խոսող այն արաբական երկրները, որոնք ունեն բավարար կենսամակարդակ, որոնք ունեն բավարար հնարավորություններ, նույն Սիրիայի փախստականներ ընդունելու, նույն Սիրիայի փախստականների որոշակի սոցիալական կարիքները հոգալու, կարծես թե անթակույց ուրախությամբ կիսում են բոլոր այն տեսակետները, որոնք խնդիրների լուծումը ուղղակիորեն կամ անուղղակիորեն տանում են դեպի Եվրոպա։ Պարոն Բաբայան, եվրոպացի շատ մտավորականներ գտնում են, որ վտանգի տակ է աշխարհի հնագույն քաղաքակրթություններից մեկը։ Կա չափազանցություն այս մտքի մեջ։ Դա ընդհանրապես նոր գաղափար չէ, հա։ Մոտավորապես երևի 150 տարվա արդեն պատմություն ունի։ Բայց ես կուզենայի շարունակել այնտեղից, որտեղ ավարտեց պարոն Գաբրելյանը, որտեվ հանձապ իմ համար տարօրինակ չէ, որ այդ փախստականները իրենց ճանապարհ ուղում են ոչ թե բարեկեցիկ հարուստ արաբական երկրներ, հա, ինչպես Էմիրատներն են, Սաուդյան Արաբիան է, այլ հենց Եվրոպա։ Դա աղետ է, որը տեղի ունենում, և երևի թե այդ աղետից փրկվելու ժամանակ միանշանակ մտածում ես ոչ միայն փրկվելու մասին, այլ նաև ապագայի մասին, որպեսզի ապագայում խտրականության հետ չառնչվես։ Այդ խտրականության հետ չառնչվելու հնարավորությունը տալիս է Եվրոպան, որը ցավոք սրտի ինք իր տոլերանտության, այդ խտրականության դեմ պայքարի մարդ որպես մեծագույն արժեք ներկայացնելով անկախ իր ուրեմն դավանանքի և այլն, ինչ-որտեղ նաև փորում է սեփական գերեզման։ Ինչքան էլ ցավոք չլինի դա խոստով անել, բայց այն հույսը, որ Եվրոպայում
տարբեր միգրացիոն հոսքերի շնորհիվ տեղի կունենա մուլտիկուլտուրա հասկացողությունը կձուլվեն ընդհանուր մշակութային դաշտի մեջ, իրականում այդքան էլ տեղի չունեցավ։ Ես դժվարանում եմ ասել ինչով այս ամենի դուք նախորդող տարիները նկատի ունեք նաև, երբելի են եղել։ Այո, ես դժվարանում եմ ասել, ես այնպես չէ, որ ամեն մի վիճակ, ամեն մի վիճակից ելք կա, լինում է այնպես, որ ելքին հակասում եք ու բարոյական ընդունված նորմեք, դու չես կարող վարվել ուրիշ ձևի, դու չես կարող չընդունել նրանց, ովքեր փախչում են, ովքեր փրկում են իրենց կյանքը, որտեղ դու այս քաղաքակրթական մշակույթի մեջ ես մեծացել, զարգացել, և ես գիտեմ, թե հիմա ինչ է կատարվում Եվրոպայում, ինչպես են ընդունում այդ մարդկանց, անձամբ ես տեղեկություններ ունեմ Ֆրանկֆուրտից, ինչպես ժողովուրդը դուրս է գալիս կայարաններ և welcome, ուրեմն, տրանսպարանտներով, փորձում ամեն ձևով։ Բայց կա դրա նաև հակադիր կողմը։ Կա և հակադիր, սա Գերմանիան է իմիջիալուց, սա Գերմանիան է, որը միշտ պահել է որոշակի դիստանցիա, հա՞, եկողների, մնացած երկերը ավելի… Եվ ամենաշատը ընդունում է Գերմանիան։ Ամենաշատը ընդունում է Գերմանիան, Գերմանիայում արդեն բաժանված են բոլոր բնակավայրերում, նույն Ֆրանկֆուրտում արդեն 200 ընտանիք է ընդունված իրենց կացարանով, ամեն ինչով։ Ինչպես վարվել, չգիտեմ, չընդունել նշանակում է դավաճանել սեփական սկզբունքները, դադարել լինել Եվրոպա, դադարել լինել քրիստոնեական մայրցամաք, որը առաջնորդվում է նման մոտեցումով, ընդունել նշանակում է մեծագույն պրոբլեմների առաջ կանգնել, որն է ելքը, անձամբ ես չգիտեմ։ Պարոն Գաբրելյան, իսկապես տպավորությունը այնպիսին է, որ եվրոպական շատ երկրներ ցեյտնոտի մեջ են, դերևս չգիտեն լուծումը որն է այստեղ, բայց վերջին օրերի տենդենսը ցույց է տալիս, որ նրանք հաշտվել են ընդունելու, տեղավորելու մտքի հետ, իսկ հետո… Այլընտրանք մեծ հաշվով չկա, որտև չընդունելը նշանակում է նաև քաղաքակրթական միջավայրի հանդեպ վերաբերմունքի փոփոխություն, որը Եվրոպայի համար նույնքան վտանգավոր է, որքան գուցե տնտեսական քաղաքական հզորության կորուստը։ Չմոռանանք, որ և Եվրոպան, և Ամերիկայի Միացյալ Նահանգները մեծ հաշվով Եվրոատլանտյան քաղաքակրթությունը սեփական հեգեմոնիան ապահովել և ապահովում է անընդհատ պերմանենտ մշակութային էքսպանսիայի հաշվին, ապացուցելով, անընդհատ փորձելով ապացուցել, որ մեծագույն առավելություն ունեցող համակարգը դա մարդակենտրոն համակարգն է, մեծագույն առավելություն ունեցող համակարգը դա մարդակենտրոն մշակույթ ունեցող միջավայրն է։ Կորցնել դա նշանակում է վտանգել այն դոմինանտությունը կամ ամենայն դեպս այն գործողություններն ու այն արդյունքները, որոնք այսպես կամ այնպես աշխարհում Եվրոպան ձևակերպում է արդեն մի քանի տասնամյակ։ Եվրոպան նաև քաղաքական խաղի զոհ կարող է այստեղ դիտարկվել, դուք այդպիսի տարբերակ դիտարկում եք։ Գիտեք, ըստ իս հիմա որոշակյորեն գուցե էյֆորիայի, գուցե չիմացության, գուցե այլ իրողությունների արդյունքում գերագնահատում է այն պոտենցիալը, որ ունի արաբական աշխարհը։ Ակնհայտ է, որ 1-2 բացառություններով այնտեղ տնտեսություն, որպես այդպիսին մենք չունենք, ակնհայտ է, որ մեծ հաշվով արաբական աշխարհը, նույնիսկ այն երկրները, որոնք չափազանց հարուստ են, կլանային կառավարման վրա հիմնված համակարգ է։ Այսինքն այնտեղ եկամուտների բաշխում, վերաբաշխում, որպես այդպիսին տեղի չի ունենում, եկամուտների արտարածի բաշխում, որպես այդպիսին չի ունենում, և եթե որոշակի լարվածությամբ պայմանավորված զարգացումները հանդարտվեն, ինչպես նախկինում էր, արաբական երկրները ամենայն դեպս տնտեսական տեսանկյունից դառնալու են բավականին հեշտ կառավարելի։ Այլ խնդիր է, որ այստեղ հերթական անգամ աշխատում է մեկ այլ մեխանիզմ, երբ արևմտյան տերությունները և տարածաշրջանի հիմնական խաղացող պետությունները, գուցե Չինաստանը, Ռուսաստանը այս դեպքում պիտի հավելվեն, թերագնահատում են հասարակական և մշակութային հնարավոր զարգացումների պոտենցիալը, որտեղ թվում է, թե դու գործ ունես խաղաղ և խաղաղ գոյակության պայմաններում ապրող հասարակ ությունների և պետությունների հետ, եկեք ընդունենք, որ և Լիբիան, և Թունիսը, և Եգիպտոսը, և Սիրիան,
միջին ստանդարտներով կամ արևելյան ստանդարտներով կամ մուսուլմական ստանդարտներով բավականին բարեկեցիկ եւ միաժամանակ բավականին խաղաղ պետություններ էին։ Ու այդ պղտորումը, որ տեղի է ունենում հատկապես հասարակական մշակութային ակտիվ զարգացումների արդյունքում, որոշակիորեն անսպասելի էր, բայց սա Եվրոպայի եւ Ամերիկայի սխալն է, որտեղ ցանկացած էքստրեմալ իրավիճակում անընդհատ նույն վրիպումը կրկնվում է։ Տեղի է ունենում մշակութային տեղական պոտենցիալի թերագնահատում, որին բախվելուց հետո նոր միայն վերսկսվում են հասկանալու, ճանաչելու, ուղղորդելու, վերաուղղորդելու փորձերը։ Շատերը հիշում են սիրիական պատերազմի սկիզբը 4 տարուց ավելի, եւ հիմա են հիշեցնում եվրոպական շատ երկրների, որ սիրիական պատերազմը երբ սկսվեց եւ արյուն էր հեղվում արդեն եւ հասկանալի էր, թե ուր է գնում այս պատերազմը, հետո եկավ իսլամական պետության գաղափարը, հիմա ասում են, այ դուք այդ պտուղներն եք քաղում։ Միգուցե կոշտ է, բայց նաեւ ճիշտ է ասված։ Կշմարտության կարծում եմ, որոշակի տոպոս կա, եւ Եվրոպայի ստիս ամենամեծ սխալը նաեւ, որ անպայման չէ, որ բռնապետի կամ բռնակալի դեմ ապստամբությունը կամ հեղափոխությունը ի մեջ անպայման կրի ժողովրդավարական սկզբունքներ։ Մենք դա հաճախակի ենք տեսնում արևելյան երկրներում, մենք դա տեսել ենք դեռ Աֆղանստանում եւ այլն, եւ նույն Իրաքում այդ պատմությունը մշտապես կրկնվում է։ Ինչքան էլ դա դաժան չհնչի, բայց այդ բռնապետները, որոնք տասնյակ տարիներ իշխում են երկրում եւ շատ հասկանալի է, որ հոգնում են մարդիկ, հասարակությունը հոգնում է, նույն բռնապետից դա միանշանակ է, որտեղ մարդը մարդ է մնում, բայց նրանք կարողանում են նաև որոշակի ձևով զսպել այն ծայրահեղական արտահայտությունները, որոնք հեղափոխության ժամանակ, այս պարագայի հեղափոխության ժամանակ գալիս են առաջին պլան։ Ես կարծում եմ, մենք չափից ավելի մեծ բարձր գնահատական ենք տալիս արևմտյան վերլուծական կենտրոններին, կարծում եմ նրանք այդքան էլ այդ բարձր գնահատականին արժանի չեն, որտեղ հաճախակի սեփական չափորոշիչներով են դատում այն ամեն ինչի մասին, ինչ որ կատարվում է արևելք։ Իսկ արևելք, ինչպես ասում էր հայտնի հերոսը հայտնի ֆիլմից, շատ բարակ նյութ է։ Իսկապես, երբ արյուն էր հեղվում, Եվրոպան շատ հանգիստ էր նայում դրան։ Հիմա այդ հետևանքները հասնել են Եվրոպա։ Հիմա լուծումը պետք է այստեղ գտնել, կարծես։ Ես գիտեք, հակված չեմ կարծել, որ Եվրոպան հիմա անհանգստացած է։ Այստեղ մենք ավելի շատ գործ ունենք mass media-ի էֆեկտի հետ, որտեղ ոչ մասշտաբներ եւ ծավալներն են սամարկեցուցիչ, ոչ հետևանքներ եւ ազդեցություններ։ Առաջին տարին չէ, որ Եվրոպան բախվում է միգրացիայի իրողություններին, եւ Եվրոպան Գերմանիա 1 միլիոնի է մոտենում, քանի միլիոն թուրք եւ քուրդ է ընդունել Գերմանիան վերջին։ Դե դա եթե տարալուց է, ժամանակի մեջ հասկանալի է, կարելի է դա։ Օկեյ, ժամանակի մեջ տարալուցվելու է։ 1 միլիոնը ընդունելուց հետո եկող տարի, այն մի տարին այս 1 միլիոնը անընդհատ որպես փաստարկ բերելով, ինչի մասին իմիջիալոց արդեն եւ Ֆրանսուա Օլանդը եւ Անգելա Մերկելը խոսում են, Եվրոպան գնալու է ներգաղթի քաղաքականության խստացման, Եվրոպան գնալու է քվոտաների անընդհատ կրճատումների, Եվրոպան հասնելու է նրան, որ Եվրոպա մուտք գործելը դառնա արաբական երկրների պայմանական ընտրյալների մենաշնորը կամ հնարավորությունը, մեծ հաշվով դրան հասնելու է 4-5 տարի հետո, մարսելով այս անսպասելի 1 միլիոնը, Եվրոպան կհասնի նրան, որ այնտեղ կհայտնվեն բիզնեսներ ունեցող սիրիացիները եւ այլն եւ այլն։ Մի շատ պատկերավոր օրինակ բերեմ ձեր ասացին։ Տարիներ առաջ մենք Փարիզում հանդիպեցինք մեզ հայրիս շատ հայնի Վալերի Բուայի պատգամավորի հետ, եւ ընդհանուր մեր զրույցի մեջ խոսվեց նաեւ այս մասին, թե ինչ է կատարվում Փարիզում, երբ այս դեպքերը չկային եւ այս խմորումները չկային։ Ինձ զարմացնեց նրա պատասխան, ասեց, մենք Փարիզը կորցրել ենք։ Փարիզը կորցրել ենք։ Եվ այն, ինչ նա պատմեց Փարիզի մասին, վկայում էր դրա մասին։ Հիմա ուշացած չի ձեր ասածը, որ Եվրոպան կփակի, Եվրոպան կզսպի, Եվրոպան կսկսի պաշտպանվել, բայց արդեն այն, ինչ ներմուծվել է Եվրոպա, և Եվրոպայի ուսերին է մնում դա։ Գուցե մնում է առաջին սերնդի համար, գուցե երկրորդ, երրորդ սերունդը համենայն դեպս
գոնե երկրորդ սերնդի մասին վստահաբար կարելի ասել, բավականին ինտեգրված է եւ արդեն այն վտանգը չի ներկայացնում Եվրոպայի համար, ինչ ներկայացնում են իրենց ծնողները։ Գերմանիայի ֆուտբոլի հավաքականը դրա լավագույն օրինակն է, թե ինչպես են չինտեգրված եւ ինտեգրվելու ցանկություն չունեցող ընտանիքների երեխաները, որոնց համար թվում է, թե Թուրքիայի հավաքականում խաղալը պիտի լիներ մեծագույն պատիվ, որովհետև օտար միջավայրում ծնողը անընդհատ փորձել է վերարտադրել նաև այդ թուրքական ինքնությունը, առանց դույզնիսկ կասկածի նախընտրությունը և նախապատվությունը տալիս Գերմանիայի ֆուտբոլի հավաքականում խաղալու։ Երրորդ սերնդի դեպքում արդեն դա նաև մշակութաբանական, ազգաբանական զարգացումների պրակտիկան է տալիս, եւ միջայլոց դա մենք կարող ենք տեսնել նաև մեր Սփյուռքի երրորդ, չորրորդ սերնդի ժառանգների օրինակով քաղաքացիական ինքնությունը։ Եթե դոմինանտ չի դառնում, ապա գոնե սկսում է չզիջել նրան, ինչ մենք անվանում ենք էթնիկ ինքնություն։ Այսինքն երրորդ սերնդի համար գերմանացի լինելը լինելու է ոչ պակաս կարևոր, քան թուրքական ծագում ունեցող կամ արաբական ծագում ունեցող լինելը։ Լավ, բայց ամեն դեպքում գալիս են տարբեր կրոնի ներկայացուցիչներ, տարբեր մշակույթ կրողներ։ Հիմա դուք այդ միաձուլումը պատկերացնում եք եվրոպական մշակույթում, դա տեսնում եք ընդհանուր արտաքի վրա։ Կարծում եմ, այո, առավել եւս դուք բերեցիք Փարիզի օրինակը, առաջին անգամ ֆրանսիացիներից, որ մենք Փարիզը կորցրել ենք, ես լսել եմ 82 թվականին, որտեղ սա իմ առաջին այցելությունն էր Փարիզ։ Համոզված եմ, որ նրանք, ովքեր 60-ական թվականներին են այցելել, այդ ժամանակին են լսել, մենք Փարիզը կորցրեցինք։ Չմոռանանք, որ Փարիզում կան թաղամասեր, որոնք իրենք բաց ասում են, որ խորը չենք տալիս, դուք գնաք այդ թաղամասը։ Դե ժամանակին այդ տեսակ թաղամաս կար եւ Նյու Յորքում, բայց հիմա այդ թաղամասով կարելի հանգիստ ման գալ։ Ամենաապահով թաղամասը ամերիկացիները կարողացել են ապահովել։ Ամերիկացիները կարողացել են ապահովել, կարծում եմ այստեղ պարզապես ամերիկացիները բախտը միշտ վերում է միջերը, այս դեպքում էլ։ Լուրջ խնդիրը դնելու եւ լուծելու հարց է։ Այնինչ վերաբերում է մշակույթին, իսկ քաղաքակրթությունը բոլոր դեպքերում կապված է մշակույթի հետ, ինչքան մշակույթը ավելի բաց է լինում, այնքան ավելի հարուստ է լինում, այնքան բոլորը կարողանում են իրենց տեղը գտնել, միանալով ուրիշ քաղաքակրթության եւ չկործնելով սեփականը։ Քաղաքակրթության սահմանները լայվում են, խաղի կանոնների մասին է խոսքը գնում, խաղի կանոններն է պետք պահպանել։ Եթե պահպանվում է մարդակենտրոն խաղի կանոնը, իսկ երրորդ սերունդը հիմնականում գալիս է դրան։ Մենք չենք խոսում առանձին էքստրեմիստական խմբերի եւ արտահայտությունների մասին, որովհետեւ մեր այս վերջի փորձը ցույց է տալիս, որ ասենք դե նույն այդ իսլամական պետության շարքերում, հա, պետությունի իհարկե չակերտների մեջ ասած, որովհետեւ ոչ մի պետություն այնտեղ չկա, նույն հաջողության տարբեր եվրոպացիներ են կրում։ Հա, նույն հաջողության տարբեր եվրոպացիներ են, այսպես ասած, ծառայում ու կռվում, որոնք ծագումով մահմեդական չեն։ Ուրեմն սա մտածողության հարց է, սա քաղաքակրթական ընտրության հարց է։ Ասում են նաև այդպիսիներն են թափանցել Եվրոպա արդեն, այդպիսի տվյալներ կա։ Հիմա մենք մոտենում ենք մեր զրույցի եզրակացին, ինչքանով է հավանական այս պրոցեսների շարունակվելը բերի նաև եվրոպական երկրների ներսում խմորումների, որովհետև այդ հասարակություններն են տարբեր կերպ ընկալում, չէ՞ դեր ունեցած։ Եվրոպական երկրների ներսում խմորումներ կան եւ դրանք բավականին լուրջ խմորումներ են։ Այն, որ մի քանի տարի առաջ Անգելա Մերկելը եւ Սարկոզին հայտարարեցին Գերմանիայում եւ Ֆրանսիայում գոնե պոլիկուլտուրալիզմի կամ բազմամշակութային քաղաքականության տապալման մասին, արդյունքը եւ հետեւանքները այդ խմորումների։ Ուղղակի այստեղ կա մեկ շատ կարեւոր խնդիր։ Քանի դեռ հոսքերը, միգրացիոն ալիքները, օտար եւ անծանոթ մշակույթները վտանգ չեն ներկայացնում մարդակենտրոն հասարակության համար, իսկ Եվրոպան որպես քաղաքակրթություն եւ որպես քաղաքական մշակութային միջավայր գոյություն կունենա այնքան, քանի դեռ կարողանում է պահպանել մարդակենտրոնության այդ իրոք ֆենոմենը, որտեղ այդ ամենի շուրջը խարսխվում եվրոպական քաղաքակրթությունը, եվրոպական հասարակությունները մնալու են հանդուրժող, որովհետև տասնամյակներ շարունակ հանդուրժում են
Եվ համբերատար կերպով փորձում ինտեգրել այն, ինչը ներողություն եմ խնդրում, բայց ոչ մենք հայերս, ոչ երկրորդային տարածքում որևէ մեկ այլ պետություն օր անգամ չէինք հանդուրժի։ Հանդուրժում են անընդհատ աղտոտվող Փարիզը, հույս ունենալով, որ արաբ ներգաղթյալի ժառանգը կդառնա այնպիսի ֆրանսիացի, որը կսկսի սիրել ու մաքրել, հանդուրժում են մուրացկանությունը սեփական մայրաքաղաքների կենտրոններում եկեղեցիների հարևանությամբ եւ այլն։ Այսինքն պետք է հանդուրժում են նաեւ ագրեսիվությունը, դա ինչու՞։ Հանդուրժում են նաեւ ագրեսիվությունը, այնքան ժամանակ նույնիսկ կրկնում, քանի դեռ դա չի սկսում խարխլել եվրոպական հասարակությունների հիմքերը, որտեղ այստեղ էլ հստակ պիտի տարբերել։ Մի բան է այն, ինչ մենք ունենք որպես քաղաքացիական Եվրոպա, որտեղ այստեղ կարծես թե ճգնաժամի դրսևորումները ավելի թույլ են, եւ մի բան է այլ, ինչ մենք ունենք Եվրոպա մի քիչ գուցե կոնտեքստից կտրված մշակույթի տեսանկյունից, որտեղ խոսվում է մշակույթի ճգնաժամի մասին, խոսվում է բազմաթիվ դեպքերում նաև էթնիկ հիմք ունեցող ֆրանսիական, գերմանական եւ այլ մշակույթների ճգնաժամի մասին, բայց կարծեք թե եվրոպական քաղաքակրթական ժամանակակից քաղաքակրթական միջավայրի հիմքը հանդիսացող քաղաքացիական հասարակության ինստիտուցիոնալ ժողովրդավարության ճգնաժամի մասին դեռևս այնքան էլ բարձրաձայն չի խոսվում։ Այսինքն այդ քաղաքացիության հարթությունում վտանգները մի քիչ ավելի քիչ են, ավելի շատ էմոցիաների եւ էմոցիոնալի հարթությունում գուցե թե այս փուլում մենք զարգացումների հետ գնանք։ Այսինքն Եվրոպան կմնա հանդուրժող։ Նաեւ այս դեպքում։ Հակառակ դեպքում նա կդադարի լինել Եվրոպա, որտեվ իշխող գաղափարախոսությունը Եվրոպայում 20-րդ դարի երկրորդ կեսից էգզիստենցիալիզմն էր, որտեղ կար շատ կարևոր սահմանային, հա, իրավիճակ հասկացողություն։ Այս այլ սահմանային իրավիճակը եւ այն որոշումը, որը կայացրել են եվրոպական երկրները, հիմնականում արդարացված է հասարակության տնշումով։ Նրանք չեն կարող չարձագանքել հասարակության պահանջի վրա, ապաստան տալ այդ մարդկանց։ Կամ դու այս կողմն ես քաղաքակրթական, կամ դու այս կողմն ես։ Եթե դու կիսատ-պրատ այս կողմը լինես, ինչպես ասենք, թե եղավ Սիրիան, նույն Թունիսը, Եգիպտոսը, դու կկործանվես, որտեղ միշտ ավելի հրապուրիչ է նա, ով ամբողջական գաղափար է տանում, այլ ոչ թե կիսատ, կես այստեղ, կես այստեղ։ Շատ կարճ, խնդրում եմ, մենք կարող ենք որևէ ազդեցության գոտում հայտնվել։ Մենք արդեն իսկ հայտնվել ենք այդ ազդեցության գոտում, ցավոք սրտի, Սիրահայերի Հայաստան ներթափաստման տեսքով։ Բայց ոչ այն ցավալներով, ինչ ցավալներով Եվրոպայում գնում։ Բայց եկեք ընդունենք, որ մեր հասարակական տնտեսական մշակութային զարգացումների վրա նույնիսկ այդ փոքր ցավալները որոշակի ազդեցություն այնուամենայնիվ ունեցան։ Մեկ եւ երկրորդ, չի բացառվում Հայաստանի միջանկյալ հանգրվան դառնալու իրողությունը մոտ ապագայում։ Եթե արևելյան Եվրոպան գնա խստացումների, իսկ դա եւս հավանական է, Մակեդոնիան, Հունգարիան չի բացառվում, որ ավելի թույլ ժողովրդավարություններ որպես պարտադրված խստացումների գնան։ Այդ դեպքում այն առանցքը, հատկապես Իրանա-ամերիկյան հարաբերությունների բարելավումներից հետո, Հայաստանը կարող է դարձնել միջանկյալ հանգրվանային տերություն։ Ավարտենք, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը, ազգագրագետ Մխիթար Գաբրելյան, Թումանյանի անվան տիկնիկային թատրոնի գեղարվեստական ղեկավար Ռուբեն Բաբայան։ Հաջողություն։